Մանասյան, դուք այցելել եք Նարեկ Սամսոնյանին, տեղյակ եք, որ հացադուլ է հայտարարել։ Տեղեկացված ենք հացադուլի հայտարարումից, ոչ միայն մյուս ազատությունից զրկված անձանց հետ կապված, բոլորի հետ կապված այն գործողությունները։ Նարեկ Սամսոնյան։ Ոչ։ Ինչու՞։ Կներեք, բայց մարդու իրավունքների պաշտպանն է որոշում այցերի, թե հերթական, թե արտահերթ։ Կա պատճառ կոնկրետ ինչու՞ չէ, միայն նրա համար, որ ընդդիմադիր է Նարեկ Սամսոնյանը։ Հարգելի լրագրողներ, մենք բազմաթիվ ընդդիմադիր գործիչների պարբերաբար եւ այցելել ենք, եւ այցելում ենք, եւ այցելելու ենք։ Միքայել Սրբազանին այցելել եք։ Այո, բնականաբար։ Հիվանդանոցում։ Ոչ։ Իսկ ինչ առողջական խնդիրներ, ինչպես է զգում Սրբազանը իրեն։ Կներեք, բայց դրանք բժշկական գաղտնիք կազմող տեղեկատվություն են։ Ներողություն, հիմա բժշկական գաղտնիք կազմող տեղեկատվություն եք ուզում, որը չի կարող, որը չի կարող որևէ պաշտոնատար անձ հաղորդել։ Եթե կարող եք քաղաքացուն հարցնել, եթե ինքը տա համաձայնություն, բնականաբար այն բոլոր տեղեկատվությունը, որ յուրաքանչյուր պետական մարմին ունի, իրավասության շրջանակներում կարող է տրամադրել, բայց անձի վերաբերյալ անձնական տվյալ, բժշկական գաղտնիք, մասնավոր կյանքի անձեռնմխելիությանը վերաբերելի որևէ տեղեկատվություն տրամադրել չի կարելի առանց անձի համաձայնության։ Նարեկ Սամսոնյանի հետ կապված Կներեք, էլի որ խնդրեմ, մի փոքր հետ կշարժվեք, որովհետև ես այսպես անհարմար եմ կանգնած։ Նարեկ Սամսոնյանի առողջական վիճակի հետ կապված նշվում էր իր փաստաբանի կողմից, որ վիրահատության կարիք կա եւ դա նաև պետական մարմինները չեն հերքում։ Հիմա ոնց որ թե ձգձգվում է, դուք տեղյակ եք ինչու, արդյոք այստեղ միտում չկա, ինչ մանրամասներ գիտեք այս պրոցեսի հետ կապված։ Վիրահատության հետ կապված, քանի որ նաև հրապարակային է եղել տեղեկատվությունը, ես ինքս պետական մարմիններից պահանջել եմ, որ այն դեպքում, եթե վիրահատությունը անհապաղ պետք է տեղի ունենա, բնականաբար կազմակերպվի սահմանված ձևաչափով եւ եթե չեմ սխալվում, իհարկե այս պահին չեմ կարող դարձյալ նույն հանգամանքները նկատի ունենալով հրապարակային տեղեկատվություն հաղորդել, եթե չեմ սխալվում, պետական մարմինները այդ ուղղությամբ ոչ միայն աշխատանքներ են իրականացրել, այլ այս պահին պետք է որ լինեն նաև արդյունքներ, բայց այս մասով միանշանակ մենք էլ ենք միջամտել, ես ինքս եմ պահանջել պետական մարմիններից անհապաղ հարցի ուսումնասիրություն։ Այստեղ մի կարևոր բան էլ նկատի ունեցեք, իրականում երբ մենք խոսում ենք քաղաքացու կամ փաստաբանների կողմից ներկայացված տեղեկատվության մասին, շատ կարևոր է նաև երկրորդ կողմին լսել, իհարկե հետագա բոլոր հնարավոր վերլուծությունները, եզրահանգումները իրականացնելու համար։ Ասացիք, որ չեք այցելել եւ դա ձեր որոշումն է բնականաբար, բայց մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի տեսանկյունից, եթե դուք նաև արձագանքեք, ինչու չեք այցելում, հացադուլի մեջ է գտնվում անձը, ինչու չեք փորձում գնալ եւ տեսնել։ Սիրելի լրագրողներ, սիրելի լրագրողներ, 2025 թվականին օրինակ Հայաստանում հացադուլ է հայտարարել շուրջ 200 անձ եւ հայտարարել է 300-ից ավելի հացադուլ։ Հիմա մարդու իրավունքների պաշտպանության ազգային հաստատությունների գործունեության մեթոդաբանությունն այն է, որ այցեր պետք է իրականացվեն բացառապես այն դեպքերում, երբ դա անհրաժեշտ է ՄԻՊ-ի լիազորություններին վերաբերելի տեղեկատվություն ձեռք բերելու համար։ Եթե օրինակ, անձը բողոքում է, մենք ունենք բազմաթիվ հացադուլ հայտարարած անձինք, ովքեր դիմում են մեզ եւ ասում են, օրինակ, որ գիտեք, ես բռնության եմ ենթարկվում եւ չեմ ուզում որևէ բան պատմել, որևէ այլ մեկին կամ դիմումով ներկայացնեմ։ Ինձ համար շատ կարեւոր է, որպեսզի դուք անձամբ ներկա լինեք, ես ձեզ կարողանամ խորհրդապահական գաղտնի եղանակով ասել այն, ինչ ուզում եմ, եւ դուք էլ միջամտեք իմ իրավունքների իրացմանը։ Եւ բնականաբար այդ բոլոր դեպքերում քաղաքացիներին այցեր են կազմակերպվում։ Բայց չէ, չէ, սեփական նախաձեռնությամբ, կներեք, հիմա ես այդ հարցին էլ կանդրադառնամ, Քնար ջան, բայց հուսով եմ կհրապարակեք, որովհետև եթե չեմ սխալվում, մի դեպք եղել է, որ եթե չեմ սխալվում, չեք հրապարակել հարցազրույցը, կուզենամ պարտադիր, այո, սրա հետ կապված հրապարակեք։ Հիմա սեփական նախաձեռնությամբ այցեր իրականացնում ենք դարձյալ այն դեպքում, երբ որ կարիք է լինում տեղեկատվություն ձեռք բերել, այնպիսի տեղեկատվություն, որը այլ կերպ հնարավոր չէ ձեռք բերել։ Օրինակ, դարձյալ մարդը մեզ չի դիմել, բայց մեզ այնպիսի տեղեկատվություն է հայտնի դարձել, որը շատ կարևոր է հենց իրենից լսել։ Կամ, օրինակ, մենք վերջին ժամանակահատվածում մշտադիտարկման այց չենք ունեցել համապատասխան քրեակատարողական հիմնարկ եւ, օրինակ, անձը ասում է, որ խցային պայմանները այսպիսին են եւ մեզ համար կարեւոր է գնալ հենց տեսնել խցային պայմանները։ Հիմա, եթե մենք խոսում ենք կոնկրետ այս դեպքի մասին, նախ նշեմ, որ մեզ ընդհանրապես որևէ դիմում չի ներկայացվել։ Դեպքի հետ կապված մենք ընդհանրապես ինչ լիազորություններ ենք իրականացնում, մեր լիազորությունը հետեւյալն է։ Մենք նախ հացադուլի հետ կապված, սա բոլորի համար, հա, որ պարզ լինի, հացադուլը նաև միջազգային ստանդարտների համաձայն անձի իրավունքն է եւ որևէ պետությունը հատկապես իրավունք չունի անձին նույնիսկ հարկադիր սնուցում իրականացնել, այսինքն այստեղ հստակ են չափանիշները։ Ինչն է այստեղ կարևոր՝ հացադուլի վարման ընթացքի հետ կապված, եթե փորձում ենք իրավունքների երաշխիքների ապահովումը դիտարկել, ապա այստեղ երևի ամենակարևոր հանգամանքն այն է դառնում, որպեսզի մենք հասկանանք պետությունը այն պարտավորությունը, որ ունի հացադուլի վարման ընթացքում, ինքը կատարում է, թե չի կատարում։ Դրանք են բժշկական հսկողության հետ կապված տարատեսակ հարցեր, որոնք ունի սոցիալ-հոգեբանական աշխատանքների, բնականաբար պայմանների հետ կապված։ Խցային պայմանների հետ կապված ուզում եմ հատուկ արձանագրել, սրա մասին Արմավիր ՔԿՀ նախորդ տարի իմ հանձնարարությամբ հատուկ մշտադիտարկման այց է իրականացվել, խցային պայմանների հետ կապված հարցը, պատժախցի եւ այլն, մեր կողմից ոչ թե ուղղակի բարձրացված, այլ պահանջ է ներկայացված պետական մարմնին, որ շուտափույթ դա լուծում ստանա, պետությունը դրա համար պիտի ֆինանսական ռեսուրսներ ծախսի։ Երկրորդը, անձի կողմից հացադուլի վարման հետ կապված, հա, պետության պարտավորությունների կատարման առումով գաղափարը հետեւյալն է։ Մենք այս պահին էլ իմ նախաձեռնությամբ սկսել ենք ուսումնասիրություն եւ անընդհատ պետական մարմնից տեղեկատվություն ենք ստանում, թե այ այս պարտավորությունները, որ դուք պիտի կատարեք, դուք կատարում եք, թե չեք կատարում։ Մինչ այդ, կներեք, մինչև ուսումնասիրության, ներողություն, Քնար ջան, հիմա դուք խոսում եք ոչ թե Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու հետ, հիմա դուք խոսում եք մարդու իրավունքների պաշտպանի հետ, ով ունի հստակ լիազորություններ եւ չի կարող նաեւ իր լիազորությունների շրջանակից դուրս գալ։ Հիմա հացադուլի հետ կապված մահվան պատճառները տարբեր են, որովհետեւ կան մահվան պատճառներ, որոնց մի մասը, օրինակ, իմ խորին համոզմամբ այն է, որ մեր պետությունը չունի ինքնավնասումների կամ ինքնասպանությունների կանխարգելման հստակ այնպիսի ճիշտ քաղաքականություն, որպեսզի, օրինակ, դեպքերը կանխարգելվեն։ Բայց դրանք այլ դեպքեր են։ Դրանք սրան վերաբերելի դեպքեր չեն, հետևաբար եկեք խնդիրները իրարից տարանջատենք։ Այո, մենք հետևում ենք։ Մենք բնականաբար հետևում ենք, մենք բնականաբար եւ ստանդարտներին համապատասխան եւ բնականաբար չափազանց կարեւոր է, որպեսզի Օրինակ զրուցեք, հասկանաք ինչու է հացադուլի մեջ, ինչ պատճառ։ Նորից եմ կրկնում, սիրելի լրագրողներ, նորից եմ կրկնում։ Եթե օրինակ մենք կարողանանք, պատկերացնում եք, մենք ունենք շատ փոքր աշխատակազմ։ Մեր աշխատակազմը իրապես, հա, նույն ոչ միայն այս խնդրով, ընդամենը օրինակ 5 հոգի է, որը զբաղվում է եւ պիտի զբաղվի ոչ միայն այս խնդրով, պիտի զբաղվի մնացյալ բոլոր քաղաքացիների խնդիրներով։ Բնականաբար մենք, Քնար ջան, Քնար ջան, խնդրում եմ, Քնար ջան, խնդրում եմ մի պահ, խնդրում եմ այս պահին առանց էմոցիոնալ ձևակերպումների, խնդրում եմ հիմա կներեք, կներեք, հա, մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը որևէ երկրում չունի այսպես, հա, հստակ լիազորություն կամ հստակ պարտավորություն դեպքերին միջամտելու։ Դուք անզոր եք այս իրավիճակի Ոչ, Քնար ջան, ոչ, Քնար ջան, ես չեմ կարող անզոր լինեմ, եթե անզոր լինեի, ես չէի լինի մարդու իրավունքների պաշտպան եւ ամեն օր խնդիրների մասին չէի խոսի եւ կներեք, հարց եք տալիս, թույլ տվեք պատասխանեմ։ Եւ ամեն օր խախտման որոշումներ նաեւ չէի կայացնի տարբեր դեպքերում, այդ թվում քրեակատարողական հաստատություններում վերաբերելի բժշկական օգնության սպասարկման խնդիրներին, խնամքի կազմակերպման հարցերին եւ մի շարք այլ հարցերին։ Բայց եթե մենք խոսում ենք ոչ թե որպես սովորական մարդ, սովորական քաղաքացի, այլ խոսում ենք որպես լիազորություններով օժտված անձ, մենք պիտի հասկանանք, մարդը այս լիազորությունը ունի, կարող է իրականացնել, թե չի կարող իրականացնել։ Հիմա, ես 200 հոգու բնականաբար չենք կարող մենք այցելել։ Դրա համար բոլոր հաստատություններում է մի, բոլոր երկրների, բոլոր եվրոպական երկրներում գաղափարը հետևյալն է. հստակ ընտրվում է մեթոդաբանություն, որ եթե այցը հերթական չէ, ապա արտահերթ ում է պետք ընդհանրապես այցելել։ Եվ այդ մեթոդաբանությանը համապատասխան մենք էլ այցերը կազմակերպում ենք։ Ընդ որում, այնպես չէ, որ դուք չգիտեք էլ ընդհանրապես, մենք օրինակ այս քաղաքացուն այցելելու ենք կամ որ պահին ենք այցելելու, չենք այցելելու, եթե կարիք լինի, մենք նաև, ասեմ ձեզ, անհատական հրապարակումներ չենք էլ սովորաբար իրականացնում, որովհետև քրեակատարողական հիմնարկներ մեր այցերը պարբերական բնույթ են կրում, այսինքն այնպես չի, որ մի անգամ ենք այցելում քրեակատարողական հիմնարկ։ Քրեակատարողական հիմնարկում էլ խնդիրներ ունեցողները բազմաթիվ բազմաթիվ են, որովհետև հազարավոր են այդ քաղաքացիները, եւ մենք բնականաբար պետք է փորձենք բոլորի խնդիրները հասցեավորել։ Ընդ որում, մի շատ սխալ ընկալում է տարածված, որ այն մարդիկ, ովքեր հանրային դեմքեր են, իրենց ավելի մեծ ուշադրություն է պետք դարձնել։ Այստեղ պարզ ասեմ ձեզ, հա, սա լրիվ խեղաթյուրված ընկալում է, որովհետև ցանկացած ազատությունից զրկված անձ, եւ նրանք նաեւ այս հաղորդագրությունը ինձանից ստանում են պարբերաբար, ես ինքս եմ նաեւ նրանց այցելում, մեզ համար հավասարապես կարեւոր է, ընդ որում ես իրենց միշտ ցույց եմ տալիս նաեւ, որ իմ համար կապ չունի նրանց կատարած արարքի բնույթը, որևէ հանգամանք, այսինքն մենք հարցով զբաղվում ենք։ Հիմա կոնկրետ Նարեկ Սամսոնյանի եւ հացադուլ իրականացնող այլ քաղաքացիների իրավունքների երաշխավորումը մարդու իրավունքների պաշտպանության հաստատությունների տեսանկյունից ոչ թե ենթադրում է նրանց բարեկամական այցի իրականացում, այցի միջոցով չէ, որ մենք այդ իրավունքի երաշխավորումը պետք է իրականացնենք։ Այցը ընդամենը լրացուցիչ օգնող միջոց կարող է լինել։ Իրավունքի երաշխավորումը մենք բոլորովին այլ տրամաբանությամբ ենք իրականացնում։ Օրինակ, երբ որ ես պահանջում եմ պետական մարմնից, ասում եմ, որ դու պարտավոր ես, եթե անձը ունի վիրահատման ցուցում, անհապաղ ցուցում, դու պարտավոր ես կազմակերպել։ Եթե համարում ես, որ չունի կամ այդտեղ ինչ որ խնդիր կա, ուրեմն ինձ պիտի պարզաբանում տաս այդ ինչու ես այդպես համարում։ Եվ բնականաբար, այո, այո, բնականաբար, այո, բնականաբար կա, ես էլ նոր ասացի, քանի որ նաև բժշկական գաղտնիք կազմող տեղեկություններ են անձի հետ կապված, ես հիմա չեմ կարող հրապարակային դրանք ներկայացնել։ Դե հիմա ես հիմա նորից եմ, հա, կրկնում, կարծես թե այդ թվում այդ պահանջների կատարման առումով դրական, քանի որ առաջընթաց կա, դրական զարգացում հնարավոր է լինի, ես կխնդրեմ ուղղակի սպասենք, որպեսզի ես չափանիշ չխախտեմ, այսինքն հիմա չսկսեմ օրինակ անձի մասին այնպիսի տեղեկատվություն տրամադրել, որը օրինակ կարող է անձը չի ուզում, որպեսզի մարդիկ իմանան, կամ այնպիսի ստանդարտ չխախտեմ, որը իմ տեսանկյունից է խնդրահարույց։ Սպասենք, կհրապարակվի, վստահ եմ։ Մենք սպասում ենք, մենք ցավալի դեպքեր ենք ունեցել, օրինակ հաց բերող Մանվել Գրիգորյան, Արմեն Գրիգորյան, մենք նման դեպքերի հետ, փաստերի հետ առնչվել ենք, եւ նույն հանրությունն ասում է, շատ դեպքեր, օրինակ Վարդան Ղուկասյանի դեպքում, մարդը դատարանում հստակ ասում է, լավ չեմ զգում ինձ, շտապ օգնությունը կանչում է, շտապ օգնությունն ասում է, անհապաղ պետք է տանել հիվանդանոց, որովհետեւ կոնկրետ գանգատներ է ներկայացնում անձը, տանում են կրկին ԱԱԾ մեկուսարան։ Մենք ուզում ենք նույն ճակատագրին արժանացնել վերոնշյալ անձանց։ Այդ թվում նաև հասարակ քաղաքացիների դեպքում, Տիկին Մանասյան, ես ամեն օր Համլետ Հակոբյանը կոնկրետ 2 օր առաջ է ինձ զանգահարել։ Ասում է, խնդրում եմ, աղաչում եմ, օգնեք ինձ, ես ունեմ խիստ հիվանդություն, որը կալանքի հետ անհամատեղելի է, բայց ինձ սպանում են այստեղ։ Ես հրապարակում եմ ունեցել, ընդհանուր նաև ասում էր, որ մարդու իրավունքների պաշտպանին ինչպես դիմեմ, ասեցի, մեր այս հրապարակումը հուսամ նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը հետևողական կլինի։ Ինքը կրկին երեկ զանգահարել է, ասում է, ինձ այստեղ սպանում են, խնդրում եմ օգնել։ Ու նման դեպքերի արդյունքում 2025 թվականի 24 մահ ունեցավ։ Քնար ջան, շատ շնորհակալ եմ իրականում այս հարցերը բարձրաձայնելու համար, որպես մարդ բոլորիս տեսանկյունից էլ հարցերը իրապես էմոցիոնալ են, հա, երբ որ որպես մարդ ենք նայում, բայց երբ որ արդեն նայում ենք մեր ունեցած լիազորությունների տեսանկյունից, այստեղ բնականաբար այլ ստանդարտներով ենք, հա, առաջնորդվում այն հարցերը քննարկելիս, թե ով ինչ կարող է իրականացնել։ Նախ նշեմ, որ այո, դիմողները բազմաթիվ հարցեր են բարձրաձայնում, թե քաղաքացիները, թե նրանց փաստաբանները, բայց այստեղ կարևոր է այն հանգամանքը, որ մենք պիտի նաև մյուս կողմին էլ չէ լսենք, որովհետև ոչ դուք, ոչ ես, ոչ որևէ այլ մեկը չի կարող, հա, այսպես միանշանակ գնահատականներ տալ այն հարցին, թե պետական մարմինն է ճիշտ ասում, թե քաղաքացին։ Պիտի այդտեղ հստակ վերլուծություններ, չէ, անենք, այսինքն չեմ կարծում, որ դուք այն կարծիքին եք, որ այսպես 100%-ով միշտ ընդունում եք որպես ճշմարտություն այն, ինչ ներկայացվել է։ Հիմա փորձը ցույց է տվել, փորձը ցույց է տվել, որ Հայաստանում բազմաթիվ խնդիրներ են առկա ազատությունից զրկման վայրերում մարդկանց կյանքի իրավունքի ապահովման հետ կապված, եւ ես երևի առաջիններից եմ եղել այս հարցի վերաբերյալ հրապարակային խոսելու դիտանկյունից։ Ավելին ասեմ, այստեղ նաև հստակ հարցեր են բարձրաձայնել։ Այդ ինչ մեխանիզմներ ունեք կանխարգելելու, ինչը կա, չկա, ավելին ասեմ, ես երևի ամենաշատը, այդ թվում իմ որպես մարդու իրավունքների պաշտպան գործունեության շրջանակներում խոսել եմ Հայաստանում քրեակատարողական բժշկության համակարգի տոտալ վերափոխման անհրաժեշտության մասին, որովհետև խորհրդային միությունից մնացած, հետո ինչ որ ժամանակահատված այդպես մեխանիկորեն աշխատած, իհարկե որոշակի զարգացումներ ապրած, բայց ամեն դեպքում չափանիշներին չբավարարող համակարգ է։ Եվ սա, այո, պետք է վերափոխվի։ Բայց այս ամենը մի օրում չի լուծվելու եւ նաեւ չի լուծվելու քաոտիկ շարժումներով։ Այսինքն, սա ոչ թե պետք է լուծվի այնպես, որ մեզանից ով ինչ պատկերացնում է այդ պահին ասի կամ անի, այլ մենք հստակ հասկանանք, թե ինչ քաղաքականություն է ոլորտում պետք եւ հասկանանք մեզանից ամեն մեկը ինչ պետք է անի, որ խնդիրները լուծի, որովհետեւ եթե նորից սկսենք քաոտիկ այս հարցերին անդրադառնալ, ես ձեզ վստահեցնում եմ, ոչ թե կունենանք խնդիրների լուծում, այլ կունենանք շատ ավելի վտանգավոր իրավիճակ, որովհետեւ նույն փաստաբանների հետ քննարկումներում եւ այլն իրենք էլ են հասկանում եւ ընդունում, որ շատ դեպքերում հնարավոր են օրինակ նաեւ մանիպուլյատիվ վարքագիծ։ Սա բոլորը գիտեն, այսինքն սրա մասին պետք էլ չի խոսել, բայց այստեղ մենք պետք է կարողանանք այնպես անել, որ քաղաքացին ազատությունից զրկված անձը ինքը հասկանա, որ անկախ ամեն ինչից, եթե ինքը իրավաչափ պահանջ ունի, եթե ինքը իրավաչափ հարց է բարձրացնում, դա անմիջապես լուծում է ստանում եւ ինքն էլ նաեւ իրավունքների երաշխիքներ ունի։ Ավելին ասեմ, եթե ցանկություն ունեք ազատությունից զրկված անձանց հետ կապված եւ նրանց իրավունքների, շատ ավելի լայն քննարկումներ իրականացնելու, որովհետեւ մեր բացահայտած խնդիրները սրանցով չեն սահմանափակվում, սրանք փոքր խնդիրներ են, որոնց մասին հա հիմա հրապարակային այստեղ խոսում եք, բայց մեր հրապարակային զեկույցներում բազմաթիվ խնդիրներ կան, որոնք մի քանի անգամ ավելի շատ են, քան նրանք, ինչ հիմա են բարձրաձայնում։ Ավելին ասեմ, շատ դեպքերում բարձրաձայնում են հարցեր, որոնք իրականության մեջ գոյություն էլ չունեն, բայց այն հարցերը, որ գոյություն ունեն, մնում են, չգիտես ինչու, չքննարկված։ Հետևաբար կարող ենք նաև հետագայում այլ քննարկումներ ունենալ։ Տիկին Մանասյան, մեր գործընկերների հետ կապված հարց եմ ուզում տալ։ Ազգային ժողովում մեր գործընկերներին, Ժողովուրդ օրաթերթի լրագրողներին, Պետական պահպանության ծառայության աշխատակիցները թևերից բռնած հեռացրել են ազգային ժողովից։ Դուք սա տեսել եք, քննության առարկա դարձրել եք, ինչպես եք վերաբերվում լրագրողների նկատմամբ այս մոտեցմանը եւ կրկին Նարեկ Սամսոնյանի հետ կապված։ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը նստած են բառի համար, այսինքն արտահայտություն, որը իշխանությունը համարում է հայհոյանք, եւ եթե դիցուք դրանք հայհոյանքներ են, ապա քաղաքացուն լրագրողին հայհոյելու համար այդքան ամիս կալանքի տակ են պահում։ Հայհոյանքը ծանր հանցագործություն է։ Նախ Օրենքի շրջանակում է գործում։ Այդ գործը հիմա Էլի նույն ազգային ժողովի նախագահը քաղաքացու վրա թքում է, բայց պատասխանատվության չի ենթարկվում։ ՔԿ խմբակցության քարտուղարը սպառնում է քաղաքացու ականջները կտրել, բայց պատասխանատվության չի ենթարկվում։ Այստեղ շարքը կարելի է, Տիկին Մանասյան, շարունակել, բայց երբ որ ընդդիմադիր է, կալանավայրը պատրաստ է։ Հակոբ Սիմիդյանը մեկնաբանություն է գրում քաղաքացուն, չեմ ուզում, չեմ կարող մեկնաբանություն ասել, որովհետև լայն բոլորդ էլ տեսել եք, դուք էլ կարդացել եք։ Ինչու Հակոբ Սիմիդյանը հիմա կալանավայրում չէ։ Խնդրում եմ հարցերը չմոռանաք, բոլորը Հիմա սկսեցի առաջին հարցից։ Սկսեցի։ Կարող պետք է կազմավորել։ Սկսեմ առաջին հարցից։ Սկսեմ ամենասկզբից, եթե խոսքը այս կոնկրետ գործին է վերաբերում, դատաքննության փուլում է գտնվում, հիմա ես կոնկրետ դրա վերաբերյալ չեմ խոսի, բայց կխոսեմ այն խնդիրների մասին, որոնք այո, իրապես կան եւ որոնց մասին ճշմարտացիորեն նաեւ դուք եք բարձրաձայնում։ Ընդհանրապես ստանդարտների համաձայն խոսքի համար քրեական պատասխանատվությունը ամենածայրահեղ դեպքերում պետք է ի հայտ գա, եւ այս մասով ես բազմիցս եմ խոսել, որ Հայաստանում միանշանակ կան խնդիրներ, որովհետեւ այո, այնպես չէ, որ բացառված է խոսքի համար քրեական պատասխանատվությունը, բայց նաեւ պետությունը պետք է հստակ ցույց տա, թե ինչով է խոսքի այդ տեսակը հատել այն սահմանը, որ այդպիսի ծանր է դիտարկվել եւ անձը ենթարկվում է քրեական պատասխանատվության։ Այս առումով ես կարծում եմ, որ մենք լրջագույն խնդիրներ ունենք եւ կարծում եմ, որ այդ թվում դատական իշխանությունը ճիշտ է ցույց է տալիս, որ ինքը դատական ակտով, յուրաքանչյուր դատական ակտով է փորձում ցույց տալ հարցերը, բայց բոլորիս մոտ տպավորություն է մնում, որ Հայաստանում կա, այո, երկակի արդարադատություն։ Եւ ես էլ եմ խոսել այն մասին, որ իմ խորին համոզմամբ Հայաստանում գոյություն ունի դեռևս հայեցողական արդարադատություն եւ այո, այս մասով ինչ է պետք, պետք է կամ պետության կողմից, իրավասու այն մարմինների կողմից, ովքեր ոլորտային, հա, լիազորություններ ունեն, ցույց տալ, թե այդ ինչով հատեց սահմանը, որ մենք էլ դա համարեցինք քրեական պատասխանատվության ենթակա եւ ինչու մյուս դեպքերում այդպես չէ, չափանիշը հստակ ցույց տալ։ Հակառակ պարագայում մենք կարող ենք գործ ունենալ կոլեկտիվ անպատասխանատվության հետ եւ սա նաեւ իմ պահանջն է, այո, բացառել հայեցողական ստանդարտները եւ ցույց տալ այս չափանիշները, որպեսզի նաեւ հանրային հաղորդակցության տեսանկյունից պարզ լինի։ Ես բոլոր պաշտոնատար անձանց, կարծում եմ նաեւ հիմա բոլոր պաշտոնատար անձանց, կարծում եմ նաեւ հիմա էլ հրապարակային այս հարցերը բարձրաձայնում եմ եւ այնպես չի, որ դա այսպես ուղղակի ոչ հրապարակային եղանակով եմ ասում, գրեթե բոլոր հարցազրույցների ժամանակ սրա վերաբերյալ խոսել եմ։ Ինչ վերաբերում է լրագրողների գործունեությանը, լրագրողական գործունեության երաշխիքներին, այստեղ էլ հստակ նշեմ, որ ազգային ժողովում հավատարմագրման հետ կապված հարցերը մենք դեռևս նախորդ տարվանից մեր տարեկան հաղորդման շրջանակներում ներկայացրել ենք, այդ թվում, եթե չեմ սխալվում, ձեր դեպքը նկարագրելով ու նաև հստակ միջազգային ստանդարտներ նշելով։ Բնականաբար այս տարվա դեպքի վարակի հետ կապված էլ։ Այս պահին իհարկե փորձում ենք հստակ իրավիճակը նաև բացի դիմողի կողմից ներկայացված փաստարկներից նաև պետական մարմնի պարզաբանումների համատեքստում քննարկել, բայց անկեղծ պիտի լինեմ, այստեղ մի այլ հարցադրման կուզենամ անդրադառնալ։ Իրականում շատ-շատ կարևոր է, որպեսզի այդ կառուցողական երկխոսությունը ձևավորվի լրագրողների և պետական իշխանության մարմինների պաշտոնատար անձանց միջև, որովհետև իրապես բացի այդ գրված փաստաթղթերից կամ բացի այդ պահին, հա, միգուցե նույնիսկ իրավաչափ եղանակով ինչ-որ կանոն կիրառելուց, շատ կարևոր է, որպեսզի նաև նրանք միմյանց հետ կարողանան այդ սահմանները, էթիկական ստանդարտները և այլն գծել և կառուցողական լինել այս բոլոր հարցերում։ Ու եթե դեմ չեք, ավարտենք այս պահին քննարկումը։ Մեկ հարց էլ, ուղղակի քահանաներն են ահազանգում, և որ եպիսկոպոս Սարոյանը պաշտոնանկ է արվել և դեռևս չի, Լիա ջան, հարց չի Կներեք, էլի վերջում Մեր գործընկերների վերաբերող Ես ասացի, դուք որպես մարդու իրավունքների պաշտպան կգտնեք որևէ էթիկայի խախտում իմ և Սոնա Գրիգորյանի վարքագծում, որ մենք խախտել ենք այդ էթիկայի կանոնը և ընդամենը փորձել ենք պարոն Կոնջորյանին հարց տալ և հայտնվել ենք դրսում, ես պատրաստ եմ անգամ քրեական պատասխանատվության։ Եթե դուք մի էթիկայի խախտում քրեական պատասխանատվության ենթարկվել, Քնար ջան, նախ ես համակարգային խնդիրների մասին խոսեցի, կարծում եմ մեր բոլորիս տեսանկյունից, թե իմ, թե ձեր, շատ կարևոր է, որպեսզի մենք ոչ միայն մեր հետ կապված հարցերը, չէ, քննարկման առարկա դարձնենք, այլ ընդհանուր հարցեր, որովհետև օրինակ, եթե մեր հետ կապված հարցերը կարևոր լինեին, հիմա այստեղ ես պետք է գայի ամբողջ օրը նստեի, սկսեի խոսել այն մասին, թե օրինակ այս պահին հացադուլի մեջ գտնվող անձի ընտանիքի անդամը ինչ հայհոյանքներ է իմ հետ կապված հրապարակային դրել, իմ աշխատակիցների հետ կապված ինչեր են ասել և այլն, բայց սրան չեմ անդրադառնում, որովհետև ինձ համար ոչ թե այս պահին մեր անհատական հարցերն են կարևոր, այլ համակարգային։ Հիմա այդ հարցին էլ ձեզանից էլ ունենք մեծ սպասելիքներ, բոլորս, ձեզանից էլ բոլորս ունենք մեծ սպասելիքներ, բնականաբար, և սպասելիքներ ունենալը չի ենթադրում, որ պետք է բոլորս նստենք և օրենք խախտենք։ Հիմա կներեք, ես իշխանության ներկայացուցիչ չեմ, ես պետական սահմանադրական պաշտոնատար անձ եմ, անկախ պաշտոնատար անձ եմ, ընդ որում, որի գործունեությանը ոչ միայն չի կարելի միջամտել, որը նաև ապաքաղաքական է։ Հիմա լրագրողների հետ կապված, Քնար ջան, ես բնականաբար ինձ թույլ էլ չէի տա էթիկական որևէ հարցի վերաբերյալ ձեր կոնկրետ դեպքի մասով խոսել, պատասխանը համակարգային էր, բայց քանի որ հիմա շտապում եմ, ձեր վերջին հարցը փորձեմ լսել։ Եվ որ եպիսկոպոս Սարոյանը պաշտոնանկ է արվել և դեռևս չի վերականգնվել իր թեմակալ պաշտոնում, սկսել է ճնշումներ բանեցնել քահանաների ուղղությամբ, բազմաթիվ հրապարակումներից հետո ինչու քրեական գործ չհարուցվեց, իշխանահաճո գործողություններ է կատարում միգուցե, և ինչ իրավունքով է միջամտում ձեր կուսակից կամ քաղաքական ուժի ներկայացուցիչ Վեդու համայնքապետը, վերջո վարչական աշխատողներ են եղել, և քահանաները ահազանգում են, որ իրենց հանդեպ ճնշումներ են գործադրվում, մարդու իրավունքները ինչու են ոտնահարվում վարչական ռեսուրսներով։ Ճիշտն ասած, չգիտեմ, որտեղից ենթադրեցիք, որ ես կուսակցական գործունեություն եմ իրականացնում։ Ես ընդհանրապես կուսակցական գործունեություն չեմ իրականացնում, չեմ իրականացրել։ Ես 2008 թվականից աշխատում եմ Հայաստանի պետական համակարգում, այսինքն բավականին երկար տարիներ, և երբևէ չեմ իրականացրել կուսակցական կամ քաղաքական գործունեություն։ Հիմա այո, դեպքի հետ կապված միանշանակ, ավելին ասեմ, մենք նաև քաղաքացու հետ, մենք պարզ ասեմ, հա, նաև քաղաքացու հետ ենք խոսել, որպեսզի նրա իրավունքների պաշտպանությունը կարողանանք, այդ թվում իր համաձայնությամբ իրականացնել։ Հիմա այստեղ էլ, հա, մյուս հարցն է, նախորդ շաբաթ հարցազրույց էի տվել, դրան անդրադարձա, միգուցե չեն լսել, հրապարակային էլ ասեմ, իրականում կառաջարկեմ հատկապես քաղաքացու հետ կապված հրապարակումները զգույշ անենք, որովհետև միգուցե ինքը թիրախավորվում է ու այն տրամաբանությամբ, միգուցե նաև այն եղանակով, որը իր իրավունքներին ավելի մեծ խախտում է, հա, ենթադրում։ Դեպքը միանշանակ ուսումնասիրել ենք, նաև քաղաքացու հետ ենք խոսել, ինքը համենայն դեպս այդ մասով, հա, այսպես ասեմ, մեզ այնպիսի խնդիրներ չի բարձրաձայնել, որպեսզի կարողանանք մի փոքր ավելի մեծ տեղեկատվությամբ խնդիրներին անդրադառնալ, բայց բնականաբար էլի խնդիրը ուշադրության կենտրոնում է, նաև պարզաբանումներ ենք պահանջել, որ հասկանանք պետական մարմինը այս մասով ինչ է ասում։ Ինչ վերաբերում է ճնշումներին, մենք հենց նաև երեկ ունեինք խորհրդակցություն, այդ թվում այս հարցն էինք քննարկում։ Շնորհակալ եմ, որ բարձրաձայնեցիք, մի անգամ էլ դրա վերաբերյալ խոսեցիք։ Մենք այս մասով կփորձենք այդ թվում քաղաքացիներից, ովքեր ենթադրաբար ճնշումների են ենթարկվում, խորհրդապահական եղանակով հասկանալ իրավիճակը և մեր քայլերը ձեռնարկել։ Շնորհակալ եմ, կխնդրեմ ավարտենք։